Բարև ձեզ, եթերում էքսկլյուզիվն է, ես է Տաղանուշ Հովսեփյան։ Այսօր էքսկլյուզիվի թեման հետևյալն է. Ինչպես է մեր օրերում կնոջ ձեռք բերած անկախությունը անդրադառնում զույգի երջանկության վրա։ Ավելի մանրամասն տեսանյութում։ Հնազանդ եմ և տեր եմ, ամուսնական այս բանաձևը որքանով է ակտուալ մեր օրերում։ Հավիտյանս, հավիտենից, ամեն։ Կինը և տղամարդն այսօր իրավահավասար են։ Մենք ստանում ենք նույն կրթությունը, քվեարկում, լուծում ամենօրյա նույն խնդիրները, կարող ենք վաստակել նույն չափ գումար, կարող ենք մեզ թույլ տալ այն ամենը, ինչ որ տղամարդը։ Որոշ կանայք անգամ համարում են, որ տղամարդու պես իրենք ևս կարող են հեշտությամբ գնալ ֆիզիկական կոնտակտի, ում հետ ուզում են, ու ազատ են իրենց տեր ունենալու մղումից, ու հնազանդ լինելու փոխարեն արդյունքում տնորին են ամեն ինչ՝ ներառյալ հարաբերությունը։ Բայց ավելի երջանիկ են արդյոք դրանից կանայք։ Հավասարությունը որքանով է նույնանում կնոջ տղամարդկային հատկություններ ձեռք բերելու և տղամարդկանց կանացի դառնալու հետ։ Ինչպես խուսափենք միջին ստեր դառնալուց։ Եվ այսպես այս թեմայի շուրջ էքսկլյուզիվին էքսկլյուզիվ մեկնաբանությունները տալիս հոգեբանության դոկտոր Երվանդ Գրիգորյանը։ Այո, այսօր ամսվա այդ օրն է, երբ մենք խոսում ենք բժշկի հետ։ Հոգեբուժ, բժիշկ, այդպես հոգեբան։ Հոգեբան։ Դոկտոր Գրիգորյանն իր ունի տարիների փորձ հոգեբանության ոլորտում և ծանոթ է երկու սեռերի խնդիրներին հազար ու մի դրսևորումներով։ Մենք ունենք ձեր կարիքը այս պատերազմ, չգիտեմ ինչ ասեմ, այս խնդիրը լուծելու հարցում։ Քիչ առաջ դիտում ենք Կամակոր տղամարդու սանձահարումը ֆիլմից հերոսներին։ Ձեր կարծիքով այդպես ինքնուրույն ազատ մեծացած կինը Օրլենա Մուջի դերակատարմամբ և Չելենտանը, որ ամենակոշտ մաչո տղամարդն է ներկայացնում, ձեր կարծիքով նրանց համատեղությունը որքանով է իրական։ Կարծում եմ իրական է, եթե հաշվի առնենք մի քանի հանգամանքներ։ Եթե միմյանց հետ չմրցեն, եթե իրենց առաջատարի դերը չընդունեն որպես իրենց համար չափազանց կարևոր հատկանիշ, այլ եթե երկուսով մտահոգված լինեն, թե իրենց ապագային ինչն է նպաստում և ինչը ոչ։ Ինչպես օրինակ, շատ ընտանիքներ կան, տղամարդիկ դժգոհում են, որ կինս ամեն ինչ իր ձեռքն է վերցրել։ Ոչ մի կին չի ցանկանում ամեն ինչ իր ձեռքը վերցնել։ Պարզապես, եթե տղամարդը որոշ տնային հանձնարարություններ, արտնին գործեր չի կատարում և կինը պարտավորված է, սկսում է կատարել և աստիճանաբար սովորում է դրան, պարտավորված է դա անում։ Ամենք ինքը ցանկանար ունենալ հուսալի ամուսին, որը իր բաժինը գործերի կատարում է և ինքն էլ իր բաժինն է կատարում։ Մենք ոչ թե խոսում ենք ցածր, բարձր, կարևոր, անկարևոր լինելու մասին, այլ աշխատանքի բաժանման և դերերի բաժանման մասին։ Լավ, դերերի բաժանումը խոսելիս, ասենք, երբ որ ապրում էին քարանձավում, երբ շատ հստակ էր այդ բոլոր դերերի կատարումը, տղամարդը պիտի գնար, որս բերեր ուտելիք, հայթայթեր և այլն, և կինը պիտի մնար երեխաների հետ։ Այդ ժամանակ ամեն ինչ շատ հստակ էր։ Հիմա կանեք կարող են այդ որսը ինքնուրույն ձեռք բերել և արդեն դերերը փոխվել են և կինը կարող է անել, եթե ֆիզիկապես, եթե չի էլ կարող, կարող է խնդրել մեկին, վարձել մեկին, որպեսզի իր համար անի այն, ինչ կարող է անել տղամարդը։ Հիմա այս բարեգամ, երբ որ դերերը փոխվել են ու 21-րդ դարը իր նոր օրենքներն է թելադրում, այդ դինամիկան որքանով է խախտվել ու որքանով են տուժում կամ որքանով են գիտակցում դա զույգերը։ Շարժման խախտումներ իհարկե կան։ Եթե 100 տարի առաջ ամուսնանում էին 13 տարեկանում, 13 տարեկանը ինքնություն չունեցող դեռևս անձնավորություն էլ չդարձած մի էակ է, բնականաբար ընտանիքի կայացման և գոյատևման համար չափազանց կարևոր էր հնազանդ լինելը, այսինքն մեծերը ինչ-որ ասում են արա, չխոսկանություն կար, մեկ տարի պետք է չխոսեր հարսը, անշուշտ, և ինչու պիտի չխոսեր, որովհետև 13 տարեկանը ուրիշ ընտանիքից է եկել, մանկական խոսքեր պիտի ասեր, իսկ մեկ տարվա ընթացքում արդեն դառնում էր այդ ընտանիքի անդամը, դրանից հետո արդեն կարող էր խոսել։ Եվ ասել այն, ինչ լսել էր այս ընտանիքում։ Այո, մեկ տարի պետք է խոսեր միայն իր ամուսնու հետ։ Ուրեմն այսօր մենք ամուսնացնում ենք երիտասարդներին 24, 27, 30 տարեկանում և իմիջիայլոց 28, 30, 32-ում ամուսնացածների ընտանիքը ավելի ամուր է լինում, ավելի
բաժանման հավանականությունը փոքր է, քան 17-19-20-ում, որովհետև այդ տարիքում ինքնություն չունեն։ Հնարավորություն չի դակնվում, մյուս կողմից ասում են, եթե ավելի մեծանում է, որքան մեծանում է տարիքը, այս խոսքը կա, չէ՞, ասում են, ուշացնում ես, որքան մեծանում է տարիքը, այնքան ավելի բզախնդիր են դառնում եւ այլն, եւ այնքան ավելի անհավանական է, որ կգտնես ճիշտ մարդուն։ Որքան տարիքը մեծանում է, այնքան կանանց եւ տղամարդկանց մոտ, կանանց մոտ ավելի շատ վերագրումն է պակասում։ 17 տարեկանում, եթե մեկին տեսնում է մի աղջիկ, որն ասում է դու գեղեցկուհի ես, եւ տղան էլ մի փոքր ներկայանալի է կամ պաշտպանի դեր է խաղում, աղջիկը մնացածը լցնում է իր երազանքներով, վերագրում է որակներ, որոնք չկան, եւ ինքը իր սերն է սիրում։ 22, 24, 28-ում արդեն մեր տրամաբանությունը մի փոքր ավելի առաջ է անցնում մեր զգացմունքներից, եւ եթե 17 տարեկանը ասում է ոչինչ որ մասնագիտություն չունի, դա ձերբերովի մի բան է, 28-ը ասում է կներես, բա ինչ, ով է վճարելու մեր վարկը կամ վարձը, ավելի իրատես են դառնում։ Եվ եթե 19-ում, 18-ում աչքերը փակ են ամուսնանում, չի նշանակում ավելի ճիշտ ընտրություն են կատարում։ Եվ 28-ում, եթե ամուսնանում են գիտակցաբար, չի նշանակում հաշվ են գատ է դա, այլ ավելի խելացի է, որովհետև ընտանիքը կազմելու համար զգացմունքները, սերը չափազանց կարևոր են, բայց միակ գործոնը չէ եւ ամենակարևոր գործոնն էլ չէ։ Ուրեմն գնալով հավասարությանը, այդ հնազանդ լինելուն, նախ ես հնազանդության մեջ որևէ բացասական որակ չեմ տեսնում, բայց խոսքը մեկի հնազանդության մասին չի խոսքը։ Այսպես իմ պատկերացմամբ ժամանակակից ընտանիքը, որտեղ երկուսն էլ կարող են վաստակել, երկուսն էլ կարող են ինքնաբավ ապրել, որոշում են միասին ապրել, որովհետև ընդհանուր հայացքներ ունեն, ընդհանուր հետաքրություններ ունեն եւ ուզում են իրենց կյանքի մնացած մասը միասին անցկացնել։ Եվ այստեղ, տեսեք, հաճախ հարց է առաջանում, թե ես եմ դրամարդը կամ քո ասածը չի պիտի անենք։ Եթե երկուսը չմրցեն իրար հետ, ինչպես 3-4 տարեկան երեխաները, եւ մտածեն, թե ինչն է ավելի նպաստում մեր ընտանիքի բարեկեցությանը կամ ամրությանը, այս դեպքում կարևոր չի դառնում, թե ում ասածն են կանում, այլ կարևոր է դառնում, թե ինչ են կանում։ Օրինակ, վատ եւ լավ կամ հաջողակ, անհաջողակ գործարար մարդիկ։ Անհաջողակ գործարար մարդիկ ունեն իրենց ինքնամոլությունը եւ մեկ ուրիշի խորհրդով որևէ բան անելը իրենց պատվից վեր են դասում։ Հատկապես եթե խորհրդատուն կին է։ Հաջողակ գործարար մարդիկ միշտ օգտվում են, եւ դա խոստովանել են ինձ շատերը, իրենց կանանց հնարամտությունից, ճկունությունից, այսինքն իրենց խոստովանությամբ, որովհետև ես ինքս գործարար աշխարհի մարդ չեմ։ Դրամատիկ մի կետից մյուսը չափազանց շատ ոլորաններով են գնում։ Իսկապես։ Կանայք շատ ուղի գծով են գնում։ Այդ երկուսի միացումը տալիս է գործարարության բավական դրական արդյունքներ։ Ես կարծում եմ այս ստերեոտիպը հակառակն է, որովհետև ասում են, որ կանայք ավելի շատ ոչ թե կենտրոնանում են ընդհանուր պատկերի վրա, այլ կենտրոնանում են այդ մանր դետալների վրա, այսինքն տեսնում են այդ բոլոր ճանապարհի բոլոր մասերը, միշտ դեռ տղամարդիկ տեսնում են այդ ուղիղ ճանապարհը, ինչպես մի կետից անցնել մյուսը։ Տղամարդիկ ավելի զգուշավոր են գործունեության մեջ, քան կանայք։ Այսինքն իրենց խոստովանությունները դրան են տանում։ Բայց բոլոր դեպքերում խոսքը ոչ թե ցածր բարձր լինելու, այլ համագործակցելու մասին է։ Եթե մեկը, որը քո կյանքի ընկերն է, ամբողջ կյանքում ուղեկցելու է քեզ, եթե ընկերոջդ դես դուրս գալիս, չես մտածում ես եմ առաջնորդը, թե դու, երկու ընկերով սրճարանում պաղպաղակ, սուրճ եւ այլն զրույցներ, ինչու պետք է կնոջդ հետ որոշես, թե ես եմ ղեկավարը, թե դու, նորից ընկերներ եք, նորից նույն նպատակներ ունեք, եթե չկա այդ հիվանդագին իրենց ինքնամոլությունը կամ ինքնասիրությունը։ Բայց հիմա դու, քանի որ շփվում եք թե հայ մարդկանց հետ եւ ոչ հայ մարդկանց հետ, որքանով կարող եք ասել, որ այդ հնազանդ եմ, տեր եմ պայմանը, նախ ամուսնական եւ որ եկեղեցում ասում են զույգերը, որքանով դա դեռևս շարունակվում է մեր ընտանիքներում, եւ հաշվի առնելով թե ինչ է կատարվում հիմա աշխարհում, որքանով է դա խանգարում ընտանիքներին ներդաշնակ լինելու համար։ Գախված է թե մարդը ինչպես է ընկալում այդ հնազանդ լինելը։ Գախված է թե մարդը, ասենք, պորտկումային բնավորություն ունի, թե հավասարակշռված մեկն է, թե տղամարդը, թե կինը։ Շատ կանայք եւ շատ տղամարդիկ կան, որոնք
հոգնել են իրենց կողակցից, տարբեր պատճառներով և երբեմն բավական լուրջ պատճառներով։ Բայց մտածում են, որ գիտես, այսպես թե այնպես կյանքը զողողություն է և նվիրաբերում է։ Ես երեխաներ եմ մեծացնում, չեմ ուզում երեխաներս անհայր կամ անմայր մեծանան։ Ինչ որ դիմացինի կոպտությունն է կամ ասենք փոքրիկ խախտումներ, շեղումներ են, բոլորի հետ կարող էր դա լինել, ավելի լավ է համակերպվեմ և այս երեխաների կյանքը չխատարեմ, որովհետև ես կարող եմ ուրիշ կին գտնել, նա էլ կարող է ուրիշ դրամարդ գտնել, բայց երեխաները իրենք չեն որոշել, թե ով են իրենց ծնողները և չեն կարող ուրիշ հայր և մայր ունենալ։ Ուրեմն, այս նկատառումներով ավելի հեռուն նայելով հնազանդ են մնում։ Հնազանդությունից ավելի եթե լայն նայենք, եթե 40 տարեկան կնոջը սիրահարվել է մի 25 տարեկան երիտասարդ, կամ հակառակը ինքն է սիրահարվել մի 20 տարեկան երիտասարդի և իրար սիրում են, նա ով ողջամիտ է, խոհեմ է, ընտանեկան ուղղվածություն ունի, իր նպատակները զվարճալիքներ որոնելը չի կյանքում, այլ երջանիկ լինելը և երջանկություն տալը երեխաներին, այդ զգացմունքը իր մեջ կարողանում է ամփոփել, մարել, սառեցնել և եթե նույնիսկ զգացմունքներին չի կարողանում տիրապետել, իր վարքին է տիրապետում, իր վարքը փոխում է։ Բայց եթե մեկը ընկած է զվարճություններ որոնելու հետևից, այսպես արկածախնդրի մեկն է, երկու սեռի մեջ էլ կան նման անձինք, նրանց համար դա տարբերություն չունի, կարող են ընտանիքը կայքայել, միայն այն պատճառով, որ ես սիրում եմ և մենք հավասար ենք, հավասար լինելը չպիտի խանգարի, որպեսի սերը վերանա։ Եվ ընդունենք, որ հավասար չեն, մեկը հնազանդ է, մեկը տեր է, չեմ կարծում մի տղամարդ, իրեն հարգող մի տղամարդ, ուրախ կլինի ապրել մի կնոջ հետ, որը իրեն չի սիրում, բայց իրենից վախենում է, կամ եթե բաժանվի նյութական օգնությունը կպակասի, կամ զուտ պարզապես հնազանդ լինելու համար իր կողքին հանդուրժում է այս կյանքը։ Կարող է մի տղամարդ հպարտանա, որ իմ կինը ինձ լսում, ենթարկվում է երեխայի նման և երեխայի կնոջը նայում է, ինչպես իր մեծ աղջկան։ Բայց եթե խորը նայում ես, ինչու պիտի ուզենաս ապրել մի կնոջ հետ, որը քեզ չի սիրում, կամ ինչու մի կին պիտի ուզենա ապրել մի տղամարդու հետ, որը իրեն չի սիրում, այլ միայն հայրություն է անում։ Եվ այսպես շարունակում ենք զրույցը հոգեբանության դոկտոր Երվանդ Գրիգորյանի հետ։ Կանգ առանք նրա վրա, որ տղամարդը հայրություն է անում աղջկան և աղջիկը կամ կինը իրեն զգում է որպես երեխա։ Որքանով դա աշխատող ֆորմուլա է և հնազանդ եմ և տեր եմ այդ խոստումի շարունակությունն է, բայց որքանով դա աշխատող է։ Դա աշխատող է մինչև միջին տարիքի ճգնաժամը, երբ կանայք մոտենում են 40-ին, 30-ը մի փոքրիկ ծնցումներ, վայ, առաջին ճերմակմազը, մարմինը ձևերն են կորցնում, 40-ը շատ ծանր տարիք է կանանց համար, ամեն մեկին թվում է, թե կյանքի զուր անցավ, մինչև 40-ը հաշվում են, քանի տարի անցավ, 40-ից հետո ասում են, տատիկս այսքան ապրեց, ուրեմն իմ կյանքն էլ այսպես է եղել, հաշվում են, թե ինչքան է մնացել, և ասում են, սրանից լավ բան չի սպասում ինձ, ուտև երեխային ասել են, մանկապարտեզ գնաս լավ կլինի, դպրոց գնաս լավ կլինի, ամուսնանաս լավ կլինի, երեխաներ պիտի ունես, որ լավ լինի, և այլն, ամուսնանաս լավ կլինի, և տեսնում են, որ լավ չի լինում։ 40-ում հանկարծ ինքնության է հասնում և ասում է մի րոպե, ես ինչ եմ արել, ես և ասում են ասում է, հոգնել եմ լավ աղջիկ, լավ մայր, լավ կին լինելուց, ուզում եմ խնդություններ անել, սա ճգնաժամի սկիզբն է, երբ համոզում ենք, երբ բացատրում ես, որ բոլորն են դա ունենում, թագուհին էլ է ունենում, ճանապարհորդն էլ է ունենում, հանեաբանն էլ, արվեստագետն էլ, և շատ դիպուկ օրինակ որպես Էդիթ Պիաֆի մենագրությունը կարդացի Մոսկվայում, վերնագիրը դրել էր, իսկ կյանքս կողքից անցավ, մտացում եմ, եթե Էդիթ Պիաֆի կյանքը կողքից է անցել, մեր հասարակ մահկանացուների կյանքը պարզ չի, որտեղ է միտեղ խրվել և մնացել։ Ուրեմն, երբ որ բացատրում ես, որ այս բոլորը իզուր չի, այսինքն գնահատված չեմ եղել, թվում է, թե ուրիշները բեմի վրա են, իսկ ինքը հանդիսատես է միայն, այս ճգնաժամի ժամանակ հանկարծ մի անգամից ասում է, չեմ կարող երեսը տեսնել, ամբողջ կյանքս իզուր անցավ, ինձ չեն սիրել, ինչ են գնահատել և այլն։ Որոշ ժամանակ և ջանքեր է պահանջվում, որպեսի նոր դերը ընդունի կինը և տղամարդը փոխի իր վերաբերմունքը
կնոջ նկատմամբ, որպեսզի կարողանան նորից սկսել իրենց ներդաշնակ կյանքը։